Դժվար է հավատալ, որ ընդամենը մի քանի օրից ես դառնալու եմ 30 տարեկան, ու իհարկե շատ մտքեր են գալիս հետհայացք դեպի 20-ից 30 այս վերջին 10 տարիները, ու ինչ որ միտք ա գալիս, որ վայ, ոնց թռավ ժամանակը, ես չհասկացա, ոնց անցավ, բայց նաև հստակ գիտակցում ունեմ, որ 20 տարեկանում ես դեռ փորձում էի ինձ գտնել, փորձում էի իմ հարցերին պատասխաններ տալ, ինքս ինձ սիրել, իմ ցանկությունները իրականացնել, ու նորմալ ա, որ շատ արագ ա անցել այդ ժամանակահատվածը։ Ու նաև շատ հպարտության, շնորհակալության խոսքեր եկան ինքս իմ հանդեպ, քանի որ ես ինձ խոսք էի տվել, որ երբ որ իմ երջանկությունը կախված կլինի ինձնից, ես իմ բոլոր ցանկությունները կկատարեմ, ու սա ինչ որ էգոիստության կամ ծայրահեղությունների մասին չի, այլ նրա մասին, որ յուրաքանչյուր հասուն մարդ միայն ինքը կարող է իրան երջանկացնի, ոչ քո ծնողը, ոչ քո երեխան, ոչ քո կողակիցը չի կարող քո ձեռքը բռնել ու ասել՝ վայ, ես քո բոլոր ցանկությունները կիրականացնեմ, ես քեզ կդարձնեմ աշխարհի ամենաերջանիկ մարդը։ Միակ մարդը, ով իսկապես քո հոգու խորքը գիտի, քո ամենանվիրական ցանկությունները գիտի, տեսել ա քեզ կյանքի ամենացածր ու ամենաբարձր պահերին, դա դու ես։ Միակ մարդը, որ քնել ա գիշերը ամենավախենալու մտքերով քո մասին, դա դու ես։ Ու ես շատ-շատ ուրախ եմ, որ ես այդ խոստումը ինքս իմ հանդեպ ամբողջությամբ պահել եմ, ու ինչ ուզել ա Էվիկը ինձնից, ես փորձել եմ ամեն ինչ իրա համար իրականացնեմ։ Միակ բանը, որ կարծում եմ, իմ մոտ մի քիչ դժվար ա ստացվել այս ընթացքում, դա սիրել ինձ ուղղակի նրա համար, որ ես կամ, ոչ թե չափել ըստ իմ հաջողությունների, ըստ ուրիշների արձագանքի, ըստ ինչ-որ մեդալների, որոնք իմ վզին կկախվեն, այլ նրա համար, որ ես ուղղակի կամ ու արժանի եմ շատ-շատ սիրվելու, հենց նենց ոնց որ կամ։ Այդ հարցում, ի դեպ, իմ բլոգը ինձ շատ-շատ օգնել ա ու շատ բարի, շատ դրական մարդկանց արձագանքը, ովքեր կողքից տեսել են այդ լավը իմ մեջ, այդ դրական արձագանքը տվել են, ու դա ինձ նաև ստիպել ա կողքից ինձ նայել ու մտածել, որ այսքան մարդ սիրում ա, այսքան մարդ լավ բան ասում, միգուցե ես լավն եմ, միգուցե պետք չի, որ ես ամբողջ աշխարհը գրավեմ, որ արժանի լինեմ սիրված լինելուն։ Ու ես շատ ուրախ եմ, որ ես գնում եմ դեպի, ոյ, հուզվում եմ, չէ, ուզում հուզվի։ Ուղղակի ուզում ես վիդեոն մի կտորով լինի։ Ես շատ-շատ ուրախ եմ, որ գնում եմ դեպի իմ 30-ամյակ շատ ավելի կայուն, շատ ավելի հասուն, ինքս ինձ շատ լավ ճանաչելով։ Ես շատ-շատ ժամանակ նվիրել եմ իմ կրթությանը, իմ առողջությանը, իմ ֆինանսական անկախությանը, շատ-շատ մեծ ներդրումներ եմ կատարել այս 20-ից 30-ի ընթացքում, որոնք վստահ եմ ամբողջ կյանք դեռ ինձ ուղեկցելու։